Լավատեսական մթնոլորտում աշխատող ֆինանսների նախարարությունը այս տարի կանխատեսել է 1%-ով կրճատել պետական պարտքը։ Նախարարը վստահեցնում է, որ դրան է նպաստելու անցյալ տարի սկսված բյուջետային կոնսոլիդացիան, որը ըստ նախարարի կոնսերվատիվ մոտեցում է ենթադրում ծախսերի հարցում և ուղղված է պետական պարտքը նահարաբերակցության կրճատմանը։ Նախարարությունը հենց այդ կոնսոլիդացիան ապահովելու համար էլ առանձնացրել է մի քանի սկզբունք։ Առաջին սկզբունքը դա իրականացնել այնպիսի արկաբյուջետային քաղաքականություն, որպեսզի ապահովի մակրոտեսական կայունություն։ Երկրորդ ուղղությունը հենասյունային էր, որ մենք պետք է իրականացնենք այնպիսի քաղաքականություն, որպեսզի հարկերի հավաքագրման միջոցով մենք խեղումներ չմցնենք տնտեսության մեջ, որովհետև ամեն դեպքում տնտեսական աճը ստեղծում են տնտես վարողները։ Նախարարը վստահեցնում է, որ 2017 թվականին կապիտալ ծախսերի ավելացումը կայուն մակրոտնտեսական միջավայրում ստեղծեց նախադրյալներ, որոնք պահպանելու շնորհիվ էլ կբարձրանա տնտեսական աճը։ Հիմքեր ստեղծենք, որպեսզի թևակոխենք ոչ թե 3-4% տնտեսական աճի շրջանակ, այլ ունենանք ավելի բարձր 5-6 տնտեսական աճի ցուցանիշներ։ Ֆինանսների նախարարությունը առաջիկայում չի բարձրացնի աշխատավարձերն ու թոշակները, դրանք կբարձրանան այն ժամանակ, երբ տնտեսությունը աճի կայուն տեմպերով։ Վարդան Արամյանը շեշտում է, որ աշխատավարձերի ու թոշակների բարձրացման մասին պետությունը կսկսի մտածել միայն 2019 թվականից հետո։ Ակնհայտ է, որ չեն կարող անընդմեջ, ասենք 5 տարի, 10 տարի երբեք որևիցե նարմով չխոսենք թոշակների բարձրացման մասով, դա ճիշտ չէ։ Հունվարի 1-ից ուժի մեջ մտած նոր հարկային օրենսգիրքը հարվածում է տեղեկատվական տեխնոլոգիաների ոլորտին և լուրջ դժգոհություն է առաջացրել հենց այդ բնագավառում։ Մինչև նոր հարկային օրենսգիրքի ուժի մեջ մտնելը ամսական մինչև 120 000 դրամ աշխատավարձի դեպքում եկամտային հարկը կազմում էր 24.4%, իսկ մինչև 2 միլիոնի դեպքում 26%։ Այս տարի 150 000 դրամից մինչև 2 միլիոն ստացողների եկամտահարկը 26%-ից դարձել է 28%։ Վարդան Արամյանը շեշտում է, որ ֆինանսական առումով բեռը մեծ չէ։ Գումարային առումով էական չի այդ բեռը, որովհետև ասենք 500 000 դրամ ստացողի համար այդ բեռը, թե չեմ սխալվում, 2-3 000 դրամի շրջանակներով է։ Ֆինանսների նախարարը խոսեց նաև ակցիզային հարկի բարձրացման մասին։ Վարդան Արամյանը շեշտեց, որ իրենց վարած քաղաքականության պատճառով բարձրացել է դիզվառելիքի գինը, իսկ թիրախում առաջնային է գյուղատնտեսությունն է։ Նախարարը վստահեցրեց, որ ամեն ինչ անելու են, որպեսզի սուբսիդավորեն գյուղատնտեսության համար նախատեսված դիզվառելիքը։ Այո, մենք հաշվարկներ պետք է ունենանք և նպատակային պետք է այդ հարցը լուծենք։ Խոսքը վերաբերվում է դիզվառելիքի սուբսիդավորումը բացառապես միայն գյուղատնտեսության ոլորտում։ Մնացած առումներով բնականաբար չեմ կարծում դա ճիշտ է, որ ակցիզային հարկը բարձրացնես, հետագայում ասենք բոլոր շերտերին փորձես ինչ-որ գործիքակազմով օգնես, դա ճիշտ չէ, դա նշանակում է անիմաստ է, որ դու բարձրացնում ես հարկը։ 2018 թվականին նախորդ տարվա համեմատ արտահանման աճը ֆինանսների նախարարության գնահատականով կկազմի մոտ 23%, իսկ ներմուծումը կաճի 28%-ով։ Գրիգոր Գևորգյան, Վարդան Մկրտումյան, Էպիկենտրոն։